Բարև ժողովուրդ ջան, այսօր խաղում ենք առանձին սիմուլյատոր, ով կհիշի նախորդ վիդեոյում էն մեծ գիգանտը հարձակվեց վրես ու կարացա լավ ես իրան սպանեմ, որ ինքը ինձ չսպանի։ Այս անգամվա վիդեոյում առանձինի մարդ չունենք, քանի որ անցած սերիային բան էր եղել, սաղ զոմբի էին դառել, սաղին վառեցինք։ Ով համ էլ ասել էի, չէ՞, սրանց մեջ մի հատ զոմբի մարդ կա։ Տենանք ճիշտ էի գուշակել, թե ոչ։ Հա, լավ, սրա մոտ սաղ նորմալ է, տաքությունը մի հատ չափեմ։ Սա մի հատ կեթամ սունկի մեջ կնայեմ ինչ ունի։ Տաքությունը նորմալ է։ 36 է։ Տենամ, հա ճիշտ գուշակեցի, 36.9, լավ, 37։ Թոքերը, թոքերը ոնց որ նորմալ է։ Թոքերն էլ է նորմալ։ Մի հատ արի կայնիստից մի բան նայեմ։ Ինչ ա տանում, արուն, ուլտրայով, բիտա, զոմբիի ձեռք կար, լավը միամիտ պահել էի սրա վրա ցույց տվեց, զոմբիի ձեռք կա։ Քուրի ջան, զոմբիի ձեռը չլիներ, դու առողջ մարդ։ Հələ կարեք մի հատ իրան ես ուղարկում կառը, լիկվիդացիա, տենամ ինչ ա լինելու։ Հա, լավ, ոչ մի բան։ Բայց խի մինուս տվեց, էդի չհասկացա։ Արի լավ։ Արի, հəl դեղին գույնը, բերանդ բացի, ակնոցները, մի հատ էս դեղին գույնը թո նշի, բերանը արյունոտ ա։ Զոմբի ա։ Ջանը։ Էլի կարանտին, հələ որ երկրորդ կարանտինն է։ Մի հատ հələ վրեն նայեմ, ջոկեմ դրամ ամեն ինչ նորմալ ա։ Ուլտրա, ուզում է ուսի, ուլտրա երրորդը գտա, որ կանեթակ մեջքը նայենք։ Մեջքը նորմալ ա։ Всё, լավ, կանեք տաքությունը չափեմ։ Տաքությունը նորմալ ա, թե նորմալ ա։ Տաքությունը նորմալ ա։ Թոքերը նորմալ ա, թոքերն էլ ա նորմալ։ Թոքերի հետ բան չկա։ Մեկ է ժողովուրդ ջան, դնում ենք լայքը և բաժանորդագրվում ենք ալիքին, որպեսզի շուտ հասնենք 600 բաժանորդի, համ էլ ես ձեզանից շատ շնորհակալ եմ, որպեսզի դուք հասաք 550 պատպիսչիկի։ Արի, հենց էս մարդն է, որ ասում էի, ոնց որ զոմբի ա։ Չէ, ոնց որ, չէ։ Մեկ է լայքերն է հասնում ենք 25 լայքի։ Սրա մոտ նորմալ ա։ Սունկ են։ Որ երկու հատ արուն ա տանում։ Նորմալ ա ոնց որ։ Հա, չէ, լավ, սրա նորմալ ա։ Մի հատ ուլտրայով նայեմ, ջանը։ Կծած ա։ Կծած չէ, էլ են, որ լինում ա, ուլտրամանուշակագույն ճառագայթը միացնում ես, տեսնում ես, այդ դրանից ասեցի կարող ա լիներ։ Տաքությունը նորմալ ա։ Թոքերը։ Ոնց որ նորմալ ա, հա, թոքերն էլ ա նորմալ։ Ահա։ Դե, բայց հասած քեզ ուղարկեմ։ Ինչքան է, 7 հոգի կա։ Ախպես 7 հոգի կա, հիմա ես քեզ ոնց ուղարկեմ։ Լավ, արի քեզի, քանի որ բան չանենք, հերա պտիշկա էլ ա տվել։ Դու գնա կարանտին։ Всё, 3 հոգի էին այս անգամ։ Երեքին էլ ճիշտ ենք արել։ Всё։ Էս երեք մասներ, երեքն է։ Դա լավացել ա։ Նա, երեք հոգի մահացել ա անդե։ Էսի դզվել ա։ Ջոնի գույնը դզվել ա, իա։ Տաքությունը։ Տաքությունը նորմալ ա։ Իա, դզվել ա ամեն ինչ էս մարդու մոտ։ Ապահովության համար քեզ մի հատ էլ եմ գցելու կարանտին։ Всё, ամեն ինչ դզվել ա։ Կարի նայ, հա, պիտի չկա, всё, գնաց։ Հե, ասեցի գցեմ կարանտին, բայց չգցեցի։ Ճիշտ եմ արել։ Հա։ Արի դու էլ գնա։ Ախպեր, ես քեզ անցած սերիային ստուդիել եմ, անցի։ Է, անցած սերիային չէ, անցած օրը։ Արի տենամ։ Ես գլխարկդ մի հատ հանի։ Փող ես տալի։ Չէ, չես տալի։ Ջանը նորմալ է։ Ուլտրա մանուշակագույն։ Սունկը չունի, չէ, չունի։ Տաքությունը։ Ոնց որ տաքությունը նորմալ է։ Հա, նորմալ է, 37, 36-9, 37 էլի։ Զոմբի։ Չէ, կարանտին։ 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 Արի դու տենամ։ Ոնց, բայց ինչ էի արել։ Թոքերը վատ էր, խի կարմիր տվեց։ Լավ, բազմասունք ես ստուգեմ։ Всё, լավ, նորմալ է։ Մա ջանը ստուգեմ։ Լեսի հանի։ Կենք տենամ հլի ինչքան է։ 6000 ուզում եմ հավաքեմ, մի հատով է բարձրացնեմ։ Կարանտին։ Թե զոմբի։ 39 տաքություն ունի, բայց ոխի զոմբի չտվեց։ Թոքերը։ Թոքերը չի շարժվում։ Չէ, լավ, նորմալ է։ Նորմալ է։ Նորմալ թոքերը։ Անցի։ Հաջորդը։ Արդեն խաղի մասին հմտացել ենք։ Սաղին արագ-արագ ստուգում ենք, բան ենք անում, ուլտրա։ Всё, ճակատը։ Է, ասում ճակատը, տաքությունը։ Մեկի ժողովուրդ ջան, ընդամենը մնացել է մեզի 50 հոգի, որպեսզի մենք դառնանք 600 բաժանորդ։ Դու էլ կարանտին։ Հաջող։ Կարանտին։ Արի։ 3 հոգի էլ կան դե։ Ուլտրա։ Ստե։ Լե զենքը էսի տու, սառը զենքը տու։ Всё, նորմալ է, տաքությունը։ Էլ որ մի հատ էս շրջանից, որ էս օրը նոր փոխեցի, 33-րդ օրը, հələ մի հոգի նորմալ մարդ չենք ուղարկել։ Չէ, թոքերն ու տաքությունը նորմալ է։ Յո, դու նորմալ մարդ էիր ապեր, հաջող։ Արի տենամ։ Կարմիր։ Ահա։ Նտկան լավ քանի մոտեցում է թոքերս ստուգեմ։ Թոքերը նորմալ է։ Տաքություն, լավ կանեք մի հատ այդ բանը բացեմ, սունկին դրանք ինչ կա սունկի մեջ, լես բիտա տու, էսի տու, էսի տու, էսի տու, ուլտրա միացրու։ Նորմալ է։ Հա, վրեն զոմբի բան չկա։ Ձեռ։ Զոմբի չէր իրա ձեռնով, քանի որ իրանք այտենց հələ որ չեն երևում, որ զոմբի են, իրանք իրանց ձեռը դնում են վրան, էլի։ Չգիտեմ, թիխի ատենց, բայց դե։ Կարանտին չէ։ Բայց ախպեր, ստեղ չհլկանի տնամ, այնտեղում կարանք բան անենք։ Բաց էլ բաց։ Նայեք, սաղ հիվանդ է, սաղ։ Էս մարդուն է հենց նոր ուղարկի։ Կարամ սենց նորից տաքությունը չափեմ։ Հա լինում ա։ 37-ում է, քլարի քո տաքությունը չափում։ Ինքը 37 էլ ինքը որ տաքություն։ Լավ, եկեք այդ մարդուն ուղարկեմ կարանտին, էս ինչ է, բագ էր եղել։ Եկեք այդ մարդուն ուղարկեմ կարանտին, քանի որ չսպանեմ, էլի։ Էն մի հոգուն էս բան անենք, ստուգենք ու պրծնի էդ հա։ Ախպես դու նորից գնա կարանտին, բայց այն մարդը եթե կարանտին եղած, եղա բան է, սպանելու եմ։ Կամ եթե նորմալ մարդ եղավ, նույնիսկ էլի չգիտեմ ինչ եմ անելու։ Եվ ի կարանտինից մեկին կհանեմ, կսպանեմ, իրան կդնեմ մեջը, էլի, տեղ է ասում մեջը։ Դե չէ, նես չի թողելու որ փոխեմ։ Թոքերը նորմալ է։ Բայց հիմա ինչ անում ես, մարդը նորմալ է, ասել լիքը նորմալ մարդ կար։ Հələ կայնեք դե կթողի որ փոխեմ։ Չէ, չի թողում։ Բա ինչ անենք այս մարդուն։ Սպանեմ մինուս 6000 ա տալու։ Ստեից մեկին հանեմ սպանեմ, չգիտեմ։ Արի լավ։ Արի։ Թոքերն է իրա բանը կարանտինի էր։ Ախպերս, կներես։ 1400 դոլար։ Դուք պատկերացրեցիք։ Դրա համար ցավը տանեմ ալը գնա կարանտին։ Մեկ այն անասունը սպանեցի, հետն է փող տվեց։ Կարող է դες մեկին հանեմ սպանեմ էլի փող տա։ Չէ լավ, այս էլ ռիսկ չեմ անի։ Արի սրանք գցես դե։ Ահա, 500 դոլարս տեից տվեց, հիմա օրը փոխեմ։ Всё։ Արի։ Բարձրացրու լևելը։ Վայ, մի ամետ տվեցի, լավ, ոչինչ։ Սաղ զոմբի են։ Նայք։ Давай։ Սաղին վառում է։ Всё։ Դե ժողովուրդ ջան, այսօր այսքանը, կհանդիպենք մյուս սերիային։ Չենք մոռանում դնենք լայք և բաժանորդագրվենք ալիքին, որպեսզի շուտ հասնենք 600 բաժանորդի։ Ընդամենը 50 հոգի։ Ցտեսություն բոլորին։